Բարև բոլորին, այսօր այս վիդեոյում ցույց կտամ 3 Telegram-յան bot գումար վաստակելու համար։ Շուտվանից չեմ նկարել այսպես վիդեոներ ու ինձ թվում է ձեզ դուր կգա։ Եկեք հավաքենք 40 լայք եւ ես ցույց կտամ նորից, հաջորդ 3 bot-երը։ Ով դեռ բաժանորդագրված չի, անպայման բաժանորդագրվեք ու միանգամից անցնենք Telegram-յան bot-երին։ Առաջինը CoinStar, ես 3 բոտերում եմ, նոր եմ ես գրանցվում։ Սխում ենք պատպիսացա, առաջինը զապուսից պետք է տանք, հետո պետք է պատպիսկա լինենք իրենց այս բոլոր բոտերին, 6-7 հատ բոտ կա, այս պատպիսկա ենք հերթով տալիս և դրանից հետո արդեն մեզ կբացվի գումար աշխատելու հնարավորության ձևը։ Սխում ենք Pravirit, ժողովուրդ ջան, ու վսյո։ Եթե դուք ցախ ճիշտ եք արել, դուք ձեր մոտ կբացվի այս մենյու, ոնց որ իմ մոտ բացվեց։ Եկեք տեսնենք ինչպես է այս բոտում աշխատել։ Սխում ենք Zarabot-ից, նախ առաջինը մենք կարող ենք գումար վաստակել մարդ հրավիրելով, 1 ռուբլի մենք ստանում ենք 1 հոգու համար, եւ երկրորդ ռովենի մարդ հրավիրելու դեպքում 20 կոպեկ։ Այսի ձեր լինքն է, դուք կոպի եք անում, սխում եք կապիրովը ցիլկու և ուղարկում եք ձեր ընկերներին, ծանոթներին և ամեն մի հոգու համար դուք ստանալու եք 1 ռուբլի։ Կա նաև դաստիժենիա, այսինքն օրինակի համար 30 հոգի հրավիրում եք, ստանում եք 10 ռուբլի նվեր, 100 հոգի հրավիրում եք 30 ռուբլի նվեր և այլն և այլն։ Շատ հետաքրքիր է կստացի, սենց բանը շատ քիչ է լինում, ինֆորմացիան է, 3 օր աշխատում, 430 ռուբլի կանխիկացվել է, և ոբշի 1975 հոգի գրանցվել այս կայքում, այս բոտում։ Խաղերը տեսնենք, Dice Randomizer Mini Poly, ստեղ ձեր բալանսն է, և եկեք տեսնենք VVC-ի, տեսնենք, 10 ռուբլուց ընդամենը, так что բոտը վճարում է, ես իմ ծանոթներից հարցրեցի, ասեցին որ վճարում է, այնց որ կարանք աշխատենք, և դապալինցինի Zarabot-ը տենանք ինչ կա։ Ահա, այստեղ ինչ որ Էլիզադանյանների ինչ որ տեսակ, հա, ուրիշ Telegram-յան bot է, կարաք մտնեք, նորից նայեք ու աշխատեք գումար։ Սա առաջի bot-ը, եկեք անցնենք երկրորդ bot-ին, Dreamer Money, Dreamer Money-ն ունով, զապուսից եք տալի, էլի սխում եք Zarabot-ից, այստեղ ասում է որ գումար աշխատելու համար պետք է միանաք այս bot-երին, սխում ենք պատպիսացա, հետ ենք վերադառնում, նորից սխում ենք Zarabot-ից և ստանում ենք ամենօրյա բոնուսը, անպայման ստացվում ենք Pouchit բոնուս և ստանում ենք։ Եվ դրանից հետո արդեն կարող եք անցնել այդ պատպիսկեքին, օրինակ պատպիսացան կանալ սխում եք, հեսա կբացվի։ Այդ էջը, так, չգիտեմ, քիչի բացում, սխում ենք սմատրեց պոստի ու, հա, ստեղ էլ այս դոլարի վրա ենք սխում և 2 կոպեկ ամեն սխմելուց տալիս է, չգիտեմ, ով հավես ունի, սենց կարա մտնի, հերթով սխմի և գումար ստանա, այս այս մեշոքի վրա, և վերջ հետ ենք վերադառնում, սխում ենք մոյ կաբինետ և արդեն 18 կոպեկ ես աշխատեցի, պարտնյորի, այսինքն, ստեղ էլի ձեր լինքերն է, կարաք մարդ հրավիրեք և ստանաք դրա համար գումար, մոյ կաբինետ, ստեղ հավաքելուց հետո ժողովուրդ ջան, սխում եք VVC-ի և գումարը կարող եք կանխիկացնել Kiwi դրամապանակի վրա, եկեք տեսնենք քանի ռուբլուց, իհարկան, 3537, տակ, եկեք 10 ռուբլի օրինակ գրենք, 5 ռուբլուց է, 5 ռուբլուց կանխիկացումը սկսվում է, այս բոտում ինձ թվում է շատ արագ կարաք հավաքեք։ Եվ վերջի bot-ը, Simples bot, էլի շատ հետաքրքիր bot-ա, ես լսել եմ այս bot-ի մասին, եկեք մտնենք տեսնենք ինչա բաբշե իրանից ներկայացնում։ Էլի պետք է պատպիսկա լինենք այս իրանց բոլոր տրված Telegram-յան bot-երի վրա, տակ այս մեկին արդեն պատպիսկա եմ և այս մեկը նորից պատպիսկա եմ, սխում ենք պատպիսալսյա ու վերբացվում է մեզ այս կայքը, դոլարով աշխատում, և մենք արդեն ստացել ենք 3 ցենտ, սխում ենք մոյ կաբինետ, ստեղ իմ բալանսն է այս պայդրությամբ և տեսնենք ինչպես կարող ենք մենք գումար վաստակել, առաջինը Pregласить друзей, 1 հոգու համար մենք ստանում ենք 1 ու 2 ռուբլի, 1 ռուբլի 20 կոպեկ, ավելի ճիշտ այս լինքը կոպի եք անում, ուղարկում եք ձեր ընկերներին և ստանում եք ամեն մի հոգու համար 1 ու 2 ռուբլի, և կա զադանյաներ, ոնց հասկացա, ամեն զադանյայի դիմաց, տրվում է 2 ռուբլի ոնց որ։
Ի պապիս կալնենք, կատարենք այդ զադանյաները, ես ոնց որ թե բոլորին պապիս կայեմ, ահա, ոնց որ թե, ահա, եկ սխմենք գատովը և տեսնենք, նու գումար եկավ, մեր եթե 3 ցենտ եկավ, և եկեք տեսնենք ինվորմացիա ենք սխմում, և, նու ես իհա ուշի ինվորմացիանը կայքի մասին, տակ մոյ կաբինետ, և այսքան գումար ես ունեմ. Այդակ վիվիսի ձենգի ամեն քիչը պետք է ունենա 42 ցենտ, որպեսի կարողանաք գումարը կանխի կասնեք այս բոտից։ Սխմենք զադանյա, նորից զադանյա կա, պատպիսկա, պատպիսացա, հետենք վերադառնում, պատպիսկա, պատպիսացա, հետենք վերադառնում և այսպես կատարում ենք ու ինձ թվում է շատ արագ է լինում, ընդամենը մի քանի վայրկյան ընթացքում աշխատում եք ամայաթը 2 ռուբլի։ Եվ այսպես շարունակ ուղղակի աշխատում եք, սենց ադենյաները ժամանակ առ ժամանակ կգան, կբացվեն և դուք կարակ վաստակեք գումար։ Սյո երևի ժողորդջան, եթե կցանկանակ կարող եմ հավաքել և ծույց տալ կախիկացումները այս բոտերից, բայց ես վստահ եմ, որ այս պահի դրությամբ այս բոտերը աշխատում են, վճարում են և կարող եք փորձել այս բոտերում վաստակել գումար։ Եթե հարցեր կլինեն, գրեք կոմենտներում իմ Instagram-յան էջին, շնորհակալություն բոլոր այդ վիդեոյի դիտման համար և ավանդական ձևերով բացում ենք վերջին, նու այս պահի դրության նախավերջի վիդեոն, որովհետև նախորդ վիդեոյում ես մոռացել էի փոխանցեի գումար, ով չգիտի ասեմ, որ ես իմ տեսանյութերում, ամեն տեսանյութից հետո, սենց վերջում վիդյոյի փոխանցում եմ գումար իմ բաժանորդներից ինչ-որ մեկին, 1 ռուբլուց մինչև 10 ռուբլի անկած այդ հատվածում, գումար եմ փոխանցում, զուտ ձեր ակտիվության համար դրեք լայքեր, սպասեք նոր վիդյոների, միացեք իմ Telegram-յան ալիքին և վերջ, հաջողություն բոլորիդ։